Դուք հիմա փորձում եք տարանջատվել այդ իշխանությունից։ Ուրեմն եղել է Լիսի հիմնադրամ, Լիսի հիմնադրամ, երբ որ այդ մարդիկ հասկացել են, որ շենքերի չորրորդ հարկերը անհետանում են Ռոբերտ Քոչարյանի օրոք, մարդիկ այդ հիմնադրամը փակեցին, 150 միլիոն դրամը ուղղեցին Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Այո, շենքերի կեսը 3 հարկ է, մնացածը 4 հարկ։ Փաստը ուր է։ Բոլոր գյումրեցիները գիտեն, փաստը Երևանյան խճուղու փաստը, որ 4 հարկանի են եղել, մի հարկ է կոռուպցիայի զոհ է դառել։ Արագ խոսելով չի։ Փաստը Երևանյան խճուղում կառուցված բնակարաններն են։ Բնակարաններն են։ Այո, ես համաձայն եմ, որ բոլորը իրենց Այո, ես համաձայն եմ, որ 7 տարիների ընթացքում իրավապահ համակարգը կաղել է, հուսով եմ իրավապահ համակարգը այլևս ունի լավ լծակներ։ Սպասեք, ձեր իշխանության իրավապահ համակարգը դուք հենց հիմա ասում եք, որ կաղել է, ձեր բոլորը այստեղ հարգանք են ցուցաբերում մեկը մյուսի նկատմամբ, բացի դրա համար դուք 7 տարվա ընթացքում չեք կարողացել վերադարձնել ոչ չեք կարողացել վերադարձնել ոչ ձեր իրավապահ համակարգը, ձեր նշանակած իրավապահ համակարգը։ Մի գոռացեք, պարոն Ղազարյան։ Նորմալ չեք լսում, դրա համար գոռում եմ։ Մի գոռացեք։ Պարոն Մխիթարյան, ներողություն։ Խոսելու եմ այնքան, ինչքան ճիշտ համարեք։ Ես ձեզ վերջին անգամ եմ զգուշացնում։ Վերջին անգամ ոչ մի բան չեք կարող։ Ես զգուշացնում եմ վերջին անգամ։ Դուք ինձ վերջին անգամ ոչ մի բան չեք կարող։ Եթե դուք էլի ընդհատեք բոլորին և անհարգալից լինեք, ես ձեր ձայնը կկտրեմ պարզապես։ Դուք չեք կարող իմ ձայնը կտրել։ Դուք չեք կարող իմ ձայնը կտրել։ Այս երկրում չկա այն հանրային հեռուստաալիքը, որ կարողանա իմ ձայնը կտրել։ Հարգանք ունեցեք տարական։ Լսել եք հարգանքի մասին։ Ստորագրել եք առանց գոռալու։ Այո, լուրջ։ Չես կարող իմ ձայնը կտրես, Պետրոս։ Հարգանքով։ Չես կարող իմ ձայնը կտրես։ Դուքով, հարգանքով։ Չես կարող իմ ձայնը կտրես։ Խնդրեմ։ Այս հեռուստատեսությունում դու աշխատանք ես ստանում նաև իմ ունեցած հարկերով։ Հարգեք ձեր ընկերներին։ Ում պետք է հարգում եմ։ Ես զգուշացրեցի։ Ում պետք է հարգում եմ։ Պարոն Մալխասյան, հետո խնդրեմ։ Երեք։